Երկրիթիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, Սակի Սաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուռ։ Մեր 15 տարվա մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Ինչպես նաեւ նոտարական բոլոր ծառայությունները կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը դուք կբացեք ձեր երազանքի տան դուռը։ Elevated Living Realty Կիսաբաց լուսամուտների ինքնուքույրը վերտարությամբ թողարկման ժամանակ Ռիփսի 1 Կիրակոսյանը պնդում էր, որ ամուսինն ու տալը իրեն եւ անչափահաս երեխաներին տանից դուրս են հանել։ Իմ հորական տնից դուրս գա։ Իմ հորական։ Իրան չի հասնում, այն տուն, որ ինքը վայելի։ Ինչպես եւ խոստացել էինք թողարկման ընթացքում, մենք գնացել ենք պատմության հետքերով եւ պարզել բոլոր մանրամասները։ Ռիփսի 1-ի տալը Լաուրան արձագանքելով հարսի մեղադրանքներին փորձում է պատմել ճշմարտության իր տարբերակը։ Նստանք սեղան դրեցինք, էսենց խմավ, որ էսենց նստել էր դիվանի կրեսլոյի վրա։ Էսենց Արսեն։ Արսեն։ Անում էր ու փրվավ գետին, մինչև առավոտ։ Ինչպես Լաուրան է պնդում, Ռիփսի 1-ը որպես կին արժանի չէ իր եղբորը, ըստ նրա պատճառները շատ են, իսկ լուծումներ չկան։ Հարս ու տալի վեճի պատճառների, մեկը մյուսին զուգորդող մեղադրանքների եւ ընտանիքում մեծացող երկու անչափահաս երեխաների մասին մենք կխոսենք երկրի Թիվ 1 Թոք շոուի տաղավարում։ Ինքնու քույրը 2 Կիսաբաց լուսամուտներից ներս։ Պատմությունը շարունակվում է, ինչպես արդեն հասկացաք, մենք գնացել ենք արդեն հնչած մտքերի հետևից, գտնելու դրանց ապացույցները կամ ճիշտ հակառակը։ Լաուրա Ինվիայևան է այսօր մեր տաղավարում, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք, նախորդ հանդիպմանը ձեր հարսի հետ եղբոր կնոջ հիմնական խոսակցությունը ձեր շուրջ էր, որ դուք էիք տանից դուրս հրավիրում նրան, դուք էիք պատճառը։ Ճիշտ է։ Իրականում դա այդպես է։ Ոչ։ Ինչ է տեղի ունենում այդ տանը։ Ինչ է տեղի ունենում, որովհետև որ ես հարց եմ բերել իմ աղբոր համար, որ ինքը իր մարդուն, իր կիսուրին տեր չի կանգնում։ Ո՞նց կընդունեք դուք։ Ինչ ասել է տեր չի կանգնում։ Ասենք ինչ, աղբերս հիվանդա, վատ առողջա, ինքը թոքերից հիվանդա, սիրտը լավ չի, երկու անգամ, երեք անգամ ինֆարկտատար է, բաց են էլ մամաս 74 տարեկան կնիկա, 7 տարվա հարսա, 7 տարվա հարսա, 7 տարվա հարսի մեջ ինքը մի օր չի եղել, որ ինքը մտնի իր կիսուրի սենյակը, իր տեքոր սենյակը մի հատ ավել անի։ Մենք ճիշտ հակառակն ենք լսում նախորդ թողարկմանը ձեր մասին։ Հիմա եկեք մինչև ձեր լսելը շարունակելն ավելի ճիշտ։ Հիշենք առաջին թողարկման ժամանակ ինչ էր, ինչ մտքեր էին հնչում ձեր հարսի կողմից այստեղ, այս տաղավարում։ Նայենք էկրանին։ Քանի անգամ ասել եմ ամուսնուս, արի ջուր եմ դրել լողացնեմ, ասելա չէ, իմ քուրը կգա կլողացնի։ Ասել եմ, բա չես ամանչում, որ քո քուրը գա քեզ դվինից գաստե, քեզի լողացնի։ Ես քո կնիկն եմ, դու քո քրոշն ես կանչում։ Հարևանից տղան եկել, ասում ա դու գնա դուրս, ես իրանը լողացնում եմ։ Փնտիության մասին դուք էլ էիք խոսում։ Բայց ոչ ձեր։ Եթե ինչով էր պայմանավորված տանը այդ փնտի վիճակը։ Ես քիսուրիս ասում եմ գարշոկի մեջ ձեռդ մի մցրու։ Ես կտանեմ կթափեմ։ Ու ձեռը մցնում է գարշոկի մեջ, ինքը տենց անում, որ ընձի տնից հանի։ Քանի անգամ ասել է տնից կհանեմ, քեզ կգցեմ դուրս, ես էլ ասի դու չես կարա։ Եթե իմ ամուսինը երեխեքին հայրություն ա ճանաչի, դու իրավունք չունես։ Տիկին Ռիփսի մեջ ներքնաշոր հակնել չհակնելու համար ում են տանից հանել, որ ձեզ էլ հանեն։ Իրաքուրն ասում է տնից կհանեմ, քեզ կգցեմ դուրս, ես էլ ասի դու չես կարա։ Ես էլ ասեցի առակ ու տես ասեցի։ Դու շատ փոքր ես, ընձի ասես տնից դուրս արի, իմ երեխեքի տունն ա։ Ունեք արձագանք էս ամենին։ Հա, մենք էսենց իր հետ կռիվ ենք արի։ Զուտ դրատի, ասում եմ, ինչի մաթու տեր չես կանում։ Ինչի համար։ Ինչի համար քեզ բերել են կստե։ Ասում եմ, ես տեր եմ կանում։ Ինչն էս տեր կան։ Եթե մի կնիկ 7 ամիս իր մաթուն չլողացնի, էդի կնիկա կոչվում։ Ասեց, որ եղբայրն էլ ձեզ է ուզե հանձինս քրոջ։ Այդ ինֆորմացիան դիրապետում է։ Ոչ, չկա էսենց նման բան։ Ձեր եղբայրը ժխտել է։
Ոչ, ինքը կյանքում իր ամարտուն չի ասել, ասեն ջուր դնեմ, արի լողացի, չկա այս ինձ լողացրելա, չի լողացրել, երեխաներ ունեցել են։ Հիմա երբ որ նա ուզում ամուսնուն լողացնի, ինչիա ձեր անունը տանը շոշափում։ Որևէտեղ որ ես խոսում եմ իրա վրա, որ ախպես հալը մահացած չէր, ես ասեցի մրցիկ, դեկրետ հիվանդա, արի հայատներդ մաքուր պահի, տներդ մաքուր պահի։ Համ մարդը տա հիվանդ, համ էլ տեքրը տա հիվանդ, տները հայատները մաքուր պահի, մի մարդ, մեր տուն մի հարևան, մեր տուն չի գալի, մի բաժակ կոֆե խմի։ Տիկին Լաուրա, ի սկզբանե եղել է այս խնդիրները այդ տանը, դուք ասում եք 7 տարվա հարս է նա։ Հա, 7 տարվա հարս է։ Ամենաառաջին օրվանից այս խնդիրները եղել են։ Հա, հենց առաջվա օրվանից։ Դուք որ հարս էիք բերում, դուք ասեցիք, ձեր հարսը նախքին թողարկման ժամանակ ասում էր Արտաշատի մայրուղուց, կանանցով դրեցիք իրեն կարմիր մեքենայի մեջ ու բերեցիք հարց։ Ես անցած հաղորդումից շատ ուրախ եմ ձեզ հետ ծանոթանալի դեպ։ Մի հարց ունեմ ձեզ, Արտաշատի մայրուղուց երբ որ հարց էիք բերում, ի՞նչ ակնկալիքներ ունեիք այդ կնոջից։ Եկավ, ասեցինք, դե ախպերս էր մի քիչ տարիքով էր, մի 40 տարեկան էր, ասեցինք ինչ որ այդքան ախպերս տանջվում, քրքրվում, ամուսնացնենք, ասեցինք, դե աղջիկան ես չէի ճանաչում։ Եկավ, այսպես մորքուրիստուն եկավ իրան, այսպես Սուսիկ, փուսիկ իրան էսես ցույց տվեց, ասենք լավ է, խելոք աղջիկա։ Հիմա տանն է եղել թե մայրուղու վրա այդ կարմիր ավտոմեքենայով եք տարել թե կապույտ է եղել։ Կարմիր ավտոյով, տաքսիով է եղել, ոչ թե իրա, տաքսիա բռնի ախպերս եկելա։ Ախպերս համաճան չէր իրա համար։ Ես արի, ասի Արսեն ջան, ասեցին, փսյոտակի։ Դե բայց դուք նոր ազնիվ բան ասեցիք, սուսիկ, փուսիկ էր, այսինքն բերեցիք, որ դուք կառավարեք, այն էլ խաղակարերը այլ կերպ դասավորվեցին, հիմա նայա ձեզ կառավարում։ Ես իրան չեմ կարող, ես զուտ դրայտի ասում եմ ռիփսին է, դու եկելես ստե հարս։ Եկելես ստե հարս, որ ասում ես տունը իմնա, էլի քոննա, էլի քո երեխեքինա, բայց ես ասում եմ, որ դու եթե մի քնիկ տան մեջ մաքրություն չանի, իրա տան մեջ Լավ, իրա տունը ինքը ինչ է այդ մաքրությունը ձեզ հուզում։ Որևէտեղ մեր տուն մարդ չի մտնում, իմ ախպերս մարդ։ Բայց որ երկու երեխա էր ձեր վատարող, ձեր եղբայրը պարկած հիվանդ էր, չէ՞։ Ապրեք։ Բա որ երկու երեխա էր, հղյանում էր, ծննդաբերում էր, ձեզ դա ձեռք էր, չէ՞ տալի, որ ձեր հիվանդ եղբորը չեմ կարծում հերթ են կանգնած բանալ։ Էմ ինքը հիվանդ չէր։ Փաստորեն, ձեր եղբոր հիվանդությունը ըստ ձեզ խորացավ հարսի պատճառով։ Հա, հա, հա։ Տենց բայց ոնց է լինում։ Տիկին Լաուրան, բայց չէ՞ որ Տիկին ասում, Տիկին Լաուրան ասում է, որ ամեն ինչը փնթիությունը եւ այլն այդտեղ երեխաների համար, մոր համար, արդեն մահացած եղբոր, որ ընթացքում նորից նույն իրավիճակն է։ Հավը փորձում եմ հասկանալ, բայց իրա շահը չեմ հասկանում։ Տեսեք, մենք ասում ենք խաղակարտերը թեքվես ձեր կողմ, շահը դնարսի ինչի պիտի տեքրոր սենյակը։ Այսօր երեքա շահը այն է, որ այդ տարածքում երեխաները են ապրում ամենափնթի ձևով։ Մի բան հասկանամ, մինչև էս բանավեճը լսելը։ Դուք հարս ինչ ասել է հասկանում եք։ Ես հարս եմ բերել, որ տունը կավարի նորմալ ձևով, ակուրատնի։ Այսինքն դուք տանից դուրս եկեք, ձեր ընտանիքը ունեք եւ ձեզ պետք էր մեկը, որը կխնամեր ձեր հիվանդ եղբայրներին, հիվանդ մորը, ում դուք հարս եք կոչում։ Այդ տեսակ կին էիք բերում եւ մնացած որևէ բան ձեզ համար կարեւոր չէր։ Լիներ համեստ ու մաքրասեր։ Հիմա հասկացանք հարս ասվածը որն է։ Բայց Տիկին Լաուրայի ասածը հասկանալով էլ ուրեմն պետք էր հարսի հետ կնքել աշխատանքային պայմանագիր։ Որ դու պարտավոր ես թիվ 1 լինել մաքրասեր, խնամել հիվաններին ու որ մեր տունը գա հյուր։ Կամ ասել դու ստրկուհի ես, ցերեկը կգնաս դաշտում, չգիտեմ, ստրուկների նման բամբակ կհավաքես, հետո կգաս եղբորս։ Ես չեմ հասկանում, մի հատ դուք ո՞նց եք պատկերացնում։ Ամուսինը լավ, ձեր մյուս եղբոր ննջասենյակը ինչի՞ պիտի հարսը մաքրեր։ Իսկ ինչու՞ չպիտի մաքրի։ Ոչ մեկ, մենակ ինքնա, մեկ էլ 70-ից Արտաշատի հարցը։ Լավ է կարե, բայց ձեր եղբայրն է, հարսի ի՞նչն է։ Բայց Տիկին Լաուրա, ինչի՞ եք անդադասում 74 տարեկան մայրիկը, 74 տարեկանը դեռ չի նշանավոր ամեն ինչ։ Ինքը վատ առողջ է, ինքը չի կամ, ինքը այսենց է գրզվում այդում ճանապարհ, ինքը չի կարող։ Լավ, այդ էլ հասկացա։ Հիմա հարսը, որ կարմիր կապույտ ավտոյով եկավ, իր գլխի գալիքը գիտեր, որ մի քանի մահճակալ պետի մաքրի, հավաքի, ավլի թափի։ Չէ, չէ։ Տիկին Մերաբյան, Տիկին Մերաբյան, ձեր տան գործը ով է անում դուք։ Տարբեր։ Տարբեր, եղավ։ Եթե մենակ լինեիք դուք,
կանեիք դուք։ Ինչ պրոբլեմ կա, որ տիկին Լաուրան ներողություն պահանջում է, պահանջում է, որ հարսը իրեն ֆունկցիան կատարի։ Իդեպ, պարոն Նուրջանյան, այն որ հարսը տիկին Հովանիսյան, բոլոր սենյակները մաքրի, դա օրինաչափ է, շատ օրինաչափ։ Տիկին չեն ապրում ու ապրում են այնպես, ինչպես իրենք։ Տիկին Արամյան, մի բղավեք դարձյալ։ Եթե ինչ որ մեկը հաստատում չի գնացել այդ տանից, ուրեմն իրեն հարմար է եղել և պայմանները, և այդտեղ երկու երեխա ունենալը, և այդ կենցաղը կիսելը։ Եվ նրան շատ հարմար է, ինչ կապ ունեն այլոք։ Այդ մասին է խոսքը։ Իհարկե, դատապարտելի է հակահիգիենիկ, սանիտարական նորմերին չհամապատասխանող պայմաններում են։ Եվ դրա համար պետք է խառնվեն, ոչ թե հարազատները փորձելով բաժանել, այլ համապատասխան մարմիններ, որոնք կամ կոգնեն, որպեսզի իրավիճակը շտկվի, կամ հակառակը կվերացնեն այդ իրավիճակը հիմնովի։ Մեզանից դեռ ոչ մեկը իրականում չի տեսել, թե ինչ պայմաններ են այդ տանը, բայց այսօր մենք վերջապես հնարավորություն կունենանք հասկանալու, իրականում այնտեղ փնթիություն է, եթե այո, ապա ում մեղավորությամբ և ի վերջո, ինչպիսին են այդ տան բնակիչները, դադարից հետո։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Փոխադարձ մեղադրանքներ, որոնք շարունակվում են նախորդ թողարկումից։ Ի վերջո, տիկին Լաուրան է մեղավոր, թե տիկին Հիպսիմեն, մենք փորձում ենք հասկանալ երկրի թիվ 1-թոք շոուի տաղավարում։ Եվ վերադառնալով եկեք այստեղ հրավիրենք ևս մեկ անգամ Ռիպսիմե Կիրակոսյանին, որպեսզի նրանք հանդիպեն առերես։ Բարի երեկո։ Բարև։ Վերջապես դուք երկուսդ նույն հարթակում եք և մենք հնարավորություն ունենք լսելու ձեզ ոչ թե հեռակա, այլ երկուսիդ միասին։ Նախորդ թողարկմանը մենք լսում էինք, որ դուք եկել էիք այդ տուն, պարկերով աղբ էիք մաքրել, որովհետև փնթիությունը հենց ի սկզբան է եղել այդ տանը։ Ուրեմն մի հարցում եմ, ես չեմ քաշվում, ես ինչ եկել եմ այս տան մեջ հարս, հավ, խոս, ճուտեր էին պահում, իրանց բարեկամը, Օֆելյան, ասեցի սա այդ երկրորդ մեջ ձեր խնամիները կգան, ասես կտենան, իմ ամուսնուն, ասեց հիմա որ տան մեջ էին պահում, խոզ էին պահում, հենց այդ միսենակի մեջ, որտեղ որ մենք քնում ենք մարդու կնիկ։ Հետո իրա բարեկամներից եկան Օֆելյան, ասես, որ ստեղ մի պահեք, վաղը միսօր խնամիները կգան կտենան, էս ի՞նչ պայմաններում եք ապրում, իրա աղջկան կվերցնեն կտանեն, ու ես իրա ընկերոջ կնոջ հետ սկսել եմ մեծ սենյակը մաքրելը, ես իմ կիսուրի հետ, իմ ամուսնու հետ, իրա բարեկամների հետ մաքրել ենք այդ սենյակը։ Հիմա ուր տարակ խոզը։ Ձեր ընտանիքի անդամները ապրել են Գոմում։ Այս է սենյակի մեջ են պահում։ Սենյակի մեջ խոզ են պահի, աղջի, խե ես խոսում։ Հենց է սենյակի մեջ են պահում։ Խե ես սուտ խոսում։ Ես եկել եմ հարս։ Խե ես սուտ խոսում։ Այս սենյակի մեջ խոզու հավ ես սուտ խոսում։ Իրա հարևան, ձենը կտիր ասպեմ ես կամի մետ բերանը չբացեց։ Նստեք, խնդրում եմ, նստեք։ Իրավունք չունես ես խոսքերն ասի, խոսանոցի մեջ եմ ապրել, խոսեց չեմ ապրել, հենեցի բ***ց էլ ապ***ա, հենց ավիտ բ***ի
ինչ ասես դա ասում ա Ես հիմա ձեզ հետ պայմանավորվում եմ Խոսում ենք զրուցում ենք ձեր ձերքերին ազատություն չեք տալիս Այս աղավարում ինչ ուզում եք ձեր տանը անում եք այստեղ փորձում եք ձեզ կորեկտ պահել լավ Պայմանավորվեցինք խնդրում եմ նստեք չփորձվեք որևէ մեկին հարվածել Այդ էլ տունն է լավ որ եկար բան արեցի միլիցիա կբերեց իր վրա Հեսա լի պատմեմ եմ Հեսա լի պատմելու եմ դու մի մտածի չեմ պատմելու Ես ձեզ նորից եմ խնդրում փորձել լինել կորեկտ եւ հիշել որ դուք հերուստա եթերում եք որտեղ ձերքերին ազատություն տալ չի կարելի պայմանավորվեցինք շարունակում ենք գոմ է հիմա եղել այդ թունը թե ոչ էստա մեջը գոմ այլ է կարա հարցուցեմ սուտ է եթե ասում հարևանները թող հարևանները կանցեն ասեն որ հարևան տունը գոմ այլ է ստի իմաստը որնա տիկին լաուրա Ասենք հարս ա եկել։ Հիմա ինչի պետք է հետին թողնում ասի։ Սուտ է։ Չէ, ասենք ինչի է ստում։ Մի հատ իրա շահ ասեք։ Ինչ է սուտասանա։ Շահ։ Ընդամենը սուտասանա։ Հաս, չեք հավատում գնացիք հարևաներին, լրիվ հարևաներին նայեք, հաս։ Չէ, տեսեք տիկի լաուրա, հիմա տեսնում եմ, որ ձեր հարս օրինակ խնանված չի։ Տեսնում եմ հակուստը մաքուր չի։ Այդ ձեր ասած ամեն ինչը։ Պետք է հարևաների խնդրում եմ, ասում եմ ինձ մի հատ սապոն տվեք, ես չոր լվամ։ Չեմ ասում նպաստը լուսի փոխտամ թե ալուր առնեմ թե երկու բան առնեմ։ Ախ, ես ուտ խոսում։ Քանի անգամ մարդ էդ քամը դասը նստել ա, ինքին տունը նստել ա, ղեկավարություն անում, իմ տունն ա, իմ տեղն ա, ախորս կնգա նման քեզի կգցեմ փողոցները։ Այսօրվա դրություն մի մամուսինի մեջ շատ ա միացե։ Ասպետ կնիկ ջան, ես տունը քեզա քո երեխեք է կապի։ Եղբոր կնոջ ում նկատի ունեք, այսինքն այն մահացած տեքրոջ կնոջը։ Չէ, Ռուսաստանի։ Քանի տեքր ունեք։ Քանի տեքր ինքը յոլա չգնաց, թողես փախավ եկավ։ Ախ, ես ուտ խոսում։ Իմ ախպերս մահացել է Ռուսաստանում։ Ես ու մամաս գնացել ենք, թաղում արել ենք, եկել ենք։ Էլի այնտեղ որ բան չկար, կալիք չկան այնտեղ մնալու։ Ասենք թողնեն գանք։ Ձեր եղբայրը համաձայն է այս կնոջ հետ։ Իր հետ։ Հիմա երեկո իմ ամուսինը կանչել է, ասել է հաց են բերել, ամեն ինչ բերել եմ, արի սարքի, որ փայ հանենք։ Եկե ախպերը որ մահացել է։ Հացեմ սարքե որ դուս անեմ, իրիկ որ լավ չէր։ Սկորի եմ կանչը, ժամը 1-ից կես։ Սրսկել ենք, ասեց քնիկ, ասեց երկու շաբթի այդանք բժիշկի։ Ասի, հա, ես թղթերը կդասավորեմ, ես քեզ կտանեմ բժիշկի։ Հիմա իմ ամուսինը համաձայնա, որ իմ հետ միանա։ Իմ քերուս աղջիկներ զանգեց Արսենին, ասեց դու գիտեք մարդու քնիկ։ Ասեցա, ես գիտեմ իմ քնիկը։ Ասեց իմ քնիկ, իմ քուրը ասա սուտ է ասում, որ իմ քնիկը հարբեցողա։ Հիմա տեսեք, նախորդ թողարկման ժամանակ դուք ասում էիք, որ ձեր ամուսինը լսում է քրոջը եւ կրկնում է նրա խոսքերը, ձեզ տանից երեխաների հետ դուրս հանելով, ճիշտ եմ ասում։ Այո։ Այսինքն այս ընթացքում մեր առաջին թողարկումից հետո դուք կարողացել եք ընդհանուր հայտարարել գալ ամուսնու հետ։ Եղավ, հա։ Հա, այդպես է։ Հա։ Ամուսինս կանչեց, ասեց, արիք էս սենյակը մաքրի, ես ասկորի ա գալի, էլ եմ մաքրել եմ, հաց եմ սարքել, ու ասեց սիրտս Մուրաբայ ա ուզում, ասի մի բան կա ունեմ, ջեմ, տվել էին ինձի։ Բերել եմ, կարաքել եմ բերե, ամուսինս կերավ, կիսուրս ասեց, արի ենք հաց ուտենք, ասի ես կերել եմ, ասեց արի գնանք կոֆե խմենք, գնացի կոֆե եմ դրե, ու ուղարկել ա խանութ, գնացել եմ 10 հատ հաց եմ բերել։ Տիկին Լաուրա, դուք նախոր թողարկման ժամանակ զանգերի միջոցով հիմա էլ առաջին տեսանյութի ժամանակ ասում էիք, որ ամենից սկսվել է նրանից, որ ձեր հարսը սկսել է չարաշահել ալկոհոլը։ Հա, իմ ախպերս ամսի 16-ի 5-ին մահացավ, 17-ին թաղում արինք, թաղում արինք, ցերեկը ժամը 11:30-ից թաղում արինք, իրիկուն հավաքման ասեցինք մի կտոր հաց ուտեն։ Էդի մի հատ իր մարդու ինգերը, իր կնգա հետ, էտիղ նստավ, խմավ, էտ ձևի խմավ, որ ես ենց էր անում, բերան ես ենց անում, Արսեն, իրակոր հաշչիկ ուտողը իշ պտիր լինի, մի բաժակ եմ խնավել չէ խմ է ես։ Ընգավ ինչև, այս ենց բերանով ընգավ գետին, պոլի վրա, Արսեն էլ դիվանի վրա նստաց էր, ռպսիկ, հանգիս մնա, ինքն էլ ու վատ առողջ էր, ու պիտամ էլ, որ աղբոր կորցրեց, ու իր աղբերը մահացավ իր մոտ, դե ոնց կլնի։ Մենք փորձեցինք հասկանալ ի վերջո սա կանանց միջև վեճը տարածքի և ունեցվածքի վերաբերյալ, թե ոչ, զրուցեցինք ձեր ամուսնու հետ, ռիպսիմ է, եկեք լսենք ինչ էր պատմում Արսենը։ Ինքը չի ուզում ենթարկվի, որպես կին, որպես ասենք եկել է հարց, իր ապարտականությունը պետք է անի, տան ակրությունը, մարդուն տիրություն անելը,
Եթե սորա դրության ինքը, ես վատ առողջ պարկացեմ, եթե իմ կողը չէ, ինձ իմ վազել ջուր չի տա։ Կյոթը տարվա հարսա, այդ սենյակից էսյան չեք։ Կուրսա, երկու իրեք որ մեն կալի, տները մակրամ ինչ որ անելու կանումա թողում էթմա։ Ոս կարաս չջղայնանաս, ոս կարաս ոսկի չեմ ասկանում։ Ոչ կրվով առնում, ոչ խատրով առնում, ոչ ճանով առնում, շատ վեջ է սկսել այս երկու ամսվա մեջ։ Լողոր մանձի կաղպելը սաղեր, ինքը դեմիք խմելու է ծեր ուներ։ Դե խմող տաղա էր, յոլա չեր էդ մետ։ Այս սենակ ինքը չեր մտնում։ Այդ որ քուրս ասել է, դե քուրս մի քիչ չափազանցրել է, այդ օրը որ աղբորս թաղենք, դե կանք, այն սենակ մեր ես։ Մնամ ստե ժողորդը նստած էին, դե վատ լավ չէ, չէ կարում գայի նստել։ Նստել են կնանիքով, Երիգվայանն արդեն սա գնացել են, հաց են կերել։ Մի բաժակ օղորմի են տվել, էկ բաժակ խմել, անչ, տարել այլ հիմա կինը, ստացում է, սաղեմատել է նմա։ Ես հատպես խովեմ։ Անկողնային պարկած է ձեր։ Դուք խիղճ ունեք։ Բացի մա իմ ամուսինը կանչել է։ Տիկին Հովհաննիսյան, այսինքն այն, որ նրա հիվանդ, ընդ որում անբուժելի հիվանդ, եղբայրը, բառի ամենաբուն իմաստով հարբեցող է եղել, ոչինչ, իսկ այն, որ կանանցով երկու բաժակ ինչ-որ մի բան են խմել և իսկապես վատացել են, որում ամուսինն է նույնը ասում, դա խիղճի հարց է։ Որում մեկ անգամ, չէ, այդ սկո օրը, նեշի որ երկու օրը մեկ խմել է, դուք ասպեք վայ մի անգամ խմեց։ Հիմա պատկերացնեք, որ այստեղ ինչ է նստած, մի անգամվա մասին ենք, բայց ինչի նստած տղամա, ամուսինը հստակ ասաց, որ իր եղբայրը խմելու է սեն ուներ։ Այո, հիշում եք նախորդ թողարկմանը, դուք ասում էիք, որ ձեր ամուսինը ձեզ թողել է, դուք էլ խմում եք։ Իմ ամուսինն ասեց այ քնիկ, եթե ես չեմ կարող խմել, մի բաժակ կարաս խմես, իմ տեղը ուզում եմ։ Բայց մենակ այդ մի դեպքի մասին չի խոսքը։ Առաջի անգամ չի, միշտ ինքը խմել է, միշտ։ Միշտ ինքը խմում։ Բայց դուք լսեցիք ձեր մասին ասված եղբոր կարծիքը, որ իմ քույրը չափազանցրել է, այսինքն իմ մոտ տպարուսա, որ դուք իսկապես անտեղի եք միջամտում, նրանք ամուսիններով կարող են ավելի շուտ իրար հասկանալ, եթե դուք այսքան չսրեք իրավիճակը։ Իսկ ավելի վտանգավոր չէ, այս պայմաններում հիվանդ, շատ ծանր հիվանդ իմ կարծիքով այդ տղամարդը, մնում է այսպիսի իրավիճակում, որ կարող է խմել և ավելի վտանգավոր իրավիճակում տեսակ։ Որ ավելի վտանգավոր է գանձի վատաբանում ա, որ ես իրան ոչի բան չեմ ասել։ Տիկին Մերաբյան, ոչ քույրը, ոչ կինը, իշկան եկել անձ հայոյ անքատվե, տնիս հանակերդուս կգտեն ու շահագործեն, կդմեզնից յուրականչուր ապավագրվասի չալցավոք անկառավարելի վարքին։ Եթե ես մարդիկ ասում են բերեցինք, ասեցինք սենց, համբերության բաժակը 7 տարի հետո լցվելա, ես չեմ զարմանում, ինչ ուզում էիք, դա էլ ստանում էիք։ Ես ինչ եկել եմ հարս, թո ինքը ասի, զիբիլների մեջ ես պլաստմասայմ հավաքել, ինքներ իմացել է, իմ երկու տեքերը, իմ տեքերոս իմ ամուսինը տեղաշոր պարկած, զիբիլները նկարել են ամերիկայեն ուղարկել, որ մեզ օգնեն։ Հիմա ես ուզում եմ կենտրոնանալ առաջնային հարցի վրա, դուք հիշում եք անցած թողարկմանը այսօր էլ դա է, մենք խոսում էինք տան մաքրության մասին, ձեր հիմնական բողոքը այն փնտիությունն էր, որը այդ տանը կար, մեր նկարանո խումբը փորձեց նախ և առաջ նկարահանել հասկանալու համար, թե սա դուք բոլորդ համարում եք փնտիություն, թե ինչ։ Եկեք նայենք կադրերը։ Դեկտեմբեր ամսվանից ես մնացել եմ այս պայմաններում, ու մենակ եմ մնում, կիսել են այս տունը, այս մեկը երեխեքիս այդ տեղը ապրում, պատը փլվում է, ջուրա կաթում, լսվում է պոլին, երեխեքը խոնավություն չեն դիմանում, նա մի հոտ է գալի։ Լուսամուտ չունեմ, ցելաֆոնով եմ օգտագործում, երկու տակ ցելաֆոնա, բոլը հարը ամուսինը սա բերե շուտվանից խփել ենք, բայց էլի նա մի հոտ է գալի, ծակեր են արանքները, շատ վաղ երեխեքը որ գալի կան նստե, ես մի բանով խփել եմ ես արանքները, որ պնդացել է, ես պահարանում դրել եմ շորերս, ի վիճակի չեմ, ծերվանդա, ոտերը ջարդվել էր, էսի եմ դրել, ամաները օգնել են, ընձի տվել են մամաս, մորքուրս, ճաշը փեջի վրա սարքում եմ, երեխեքին դրան վրա լողացնում եմ, աթոռ էլ չունեմ, երկու հատ աթոռ էլ տալս կռի վարես վերցրեց, ընդեղ տարավ, էս մի աթոռ, էսի կաստուրկա, որ դարի մարդ ենք, որ մենք կաստուրկայով նստենք,
Ես կարամ բացեմ, էսի մամասա տվես, այսի էսի հարևաներս են տվե։ Դուրս էլ դուրս չի, ճիշտ ասած քամի ա գալի, ջարդվել էր հարևանիս տղային եմ ասե, որ օգնելա, ու որ դարում ենք ապրում, եթե ես դարում ես դուր եմ փակում, ես դարում ես դուր եմ փակում, վախենալով լիջինջիլը կպցում եմ, ու ես դուրը փակում եմ։ Տիկին Լաուրա, հարս եմ բերել, որ ես մաքրի, որ են մաքրի, հլը մի հատ ձեր տված պայմանները նայեք։ Ինչ խոսք, տիկին Ռիպսիմե, ձեզ էլ էստեղ, որ տեսնում, հաստատ ինքնա կատարելա գործման կարիք ունեք, հաստատ ունեք, ու ավելին կարող եք, այդ էներգիան, գորալը, ծեծելը, այդ ամեն ինչը, որ ձեր ձեռքից գալիս, ուրեմն մաքրությունը ձեր ձեռքից կգա, բայց դուք իսկապես այդ ձեր չափանիշները մի քիչ վերանայեք, ի՞նչ եք տվել, որ ինչ եք ուզում։ Ոչ մի բան ես չեմ, ես էլի եմ ասում, ես իրանից ոչ մի բան չեմ ուզում, ես ուզում եմ, որ ինքը իր ընտանիքի հետ երջանիկ ապրի, իրան մարդուն տերի կայնի։ Հատո ձեզ ինչ գործ դուք ձեր ամուսնու հետ ապրեք, ախր ձեր ամուսին այդքան չի բողոքում, ինչքան դուք եք խառնում։ Իմ ամուսինը միջև հիմա էլ ուզում ձեր ապրի։ Ջուլի, ջարդը չեմ կարում, չեմ կարում։ Տիկին Լաուրա, մի վարկյան, տիկին Ռիպսիմե, սա սովորական պայմաններն էր ձեր տան։ Թե սա մաքրել էիք, պատրաստվել էիք մեր գալու։ Չէ, մինչև էդ ես գնացել էի ցախ էի բերել, գյուղապետարանի օգնականը զանգեց։ Սա նորմալ պայմաններն են, ամենօրյա պայմանները սա է, որ Լաուրան բողոքում է։ Ամեն օր իմ սենյակը այս վիճակն է։ Հա, երկու անգամ իմ աղջիկն է մեծ հորքուր ջան, արի գնանք մեր տունը նայ, ինքն եկել է նստել է Քրիսլոյին, ու ինքը տները տեսել է։ Որիշ մաքուր, ինքը իրա դեմն եմ ասում, երկու անգամ։ Այդ երկու աթոռը ինչի եք տարել, որ հիմա պետքա կացայի վրա նստեն։ Իրա երկու աթոռ ես չեմ տարի, մի հատ էսեն պստիկ աթոռ կա, որ իր աղբորը դնում եմ իր տազիկի մեջ, լողացնում եմ։ Ես չեմ ուզի Արսենը իր մարդը, ասեց Քրիսինա, գնա մամային ասա, թող այն պուճուր աթորը տա, նստեմ լողանա, այն մարդը պուճուրը տա։ Ուր է այդ աթորը, բա։ Իր սենյակն է։ Տալ ենք ամուսնու սենյակը, երեք մի հատ էլ էր։ Իր սենյակն է։ Ես չեմ ուզի իր մարդը ուզի, որ նստեցրել եմ իր մարդու լողացրել եմ։ Տիկին Լաուրա, այդ ողբերգությունը լդրեք մի կողմ, դուք շատ եք մտածում, ներողություն, ներողություն, դուք կարող եք լռել, դուք մտածում եք ձեր եղբոր մասին, օքեյ, լավ է, լավ է, դուք գնացեք արեք, ոչ, տարեք ձեր եղբորը, դուք ձեր եղբորը տարեք ձեր տուն պահեք, ինչպես կարող եք։ Ես ասում եմ արդեն ջրանիք ես տարի մի մոտ պահեմ։ Տիկին Լաուրա, մի րոպե, ձեր ամուսինը որպես տղամարդ, ամուսին, հայր, այս կնոջը ինչ ա տվել 7 տարում։ Ոչ մի բան։ Այսքան մի րոպե ինչ ա տվել։ Ո՞ղ ա տվել, լավ պայմաններ, սեր, երջանկություն, մանր եկել։ Ուր է ոսկին, բա։ Ոս տվելա, ոս տվելա ոսկին ընձի, գնաս գյուղում աշխատել։ Այսքան 1 կիլո ոսկի ա գծել են։ Ոս տվելա ընձի, գնաս գյուղում բանվորություն արես, գործ արես, ոսկիս վերջի, ոսկիս եկավ կիսուրիս տված, մեկ էր մատանին բրիլյանտից, հանեց ինվզից, ասես տան բանվորների փոխտան։ Ես չեմ ասկանում, հարգելիներս այս տան պայմանները նայելիս, դուք բրիլյանտ է լեք ունեցեք։ Ընդի ոսկիս պետ չի, ընդի պետ կայի մամուսին եք, էրեք ասել եմ արիկանի Կներեք 1000 անգամ, էլի կներեք 1000 անգամ ներեգություն եմ խնդրում ձեզից, իր ամենը ընդեղ էլ է, այսքան քակ, Զանևեսկի վրա ծորացած, ինչ եք ուզում դրանով, մենք մելի գարս այսինց բանին ասում եմ իրա որ ասում եմ… Այսինքն Տիկին Լաուրա, բացատրեք ձեր ասած կղանքը վարակույրի վրա, ինչ ա նշանակում։ Որտեղ ես պահանջում եմ, ասեմ Ռիպսին է մի քիչ մաքուր էլ, մաքուր, ես մաքուր, լավ, հարցնեմ, ինքն ա արել վարակույրի վրա, ո՞վ ա արել։ Պալաշոկը կա, Գրանտը Պաստայանի գալիս է, ինչի մաքրություն չես անում։ Բայց ձեր վարկածը որն է, միրոպե, մտեք խոլի հետևը, այսքան ձիբիլներ, այսքան ձիբիլներ, իրավունը մարդիկ եկել են նկարել են, կարող ես ուտ են ասում, մարդիկ եկել են իմ տունը նկարել են, ուրեմն ես երկու հատ ցելաֆոնա գետ կրանքի վրա, երկու իրա այդքան տարածքը մաքրում ա, ու ձել ասում ա, Արսեն, կնգատ, այ մարդ, կնգատ ասա, թող այդ երկու ցելաֆոնը վերցի, այսքան տարածքը մաքրում ա, իմ տարածքը դենած ձեռներով եմ մաքրում։ Տիկին Ռիպսիմե, գիտեք ձեր խնդիրը որտեղ է, որ դուք հիվանդին լավ չեք պահում։
Հիմա ես իմ ամուսնու հետ միացել եմ։ Լավ է կարել։ Այսինքն հիմա պետք է այս աղմուկը վերանա, եթե տիկին Լաուրայի բարի նպատակը ոչ թե ձեզ վատաբանելն, այլ որ իր եղբայրը լավ խնամք կստանա, չնայած դա մի քիչ ուրիշ ձև են անում տիկին Լաուրա։ Ապա ձեր հիմա միանալուց ձեր ձեռքերը կմաքրվեն, որ հիմա մրոտա, ձեր հագուստը կլվանաք, որ հիմա մաքուր չի։ Այդ հարևանս այսօր կանչենձի ասելա։ Լավ, ես հիմա ուզում եմ մի վարկյան բոլորից կոճ անել հանգստանալ, ինչի, տեսեք։ Մեր տեսախցիկը շարունակում էր աշխատել այն ժամանակ, երբ ձայնագրության պրոցեսը տեղի էր ունենում դրսում եւ խոսափողը դեռ ներսում էր։ Մեր նկարահանող խումբը դուրս գալուց հետո այդ սենյակից։ Ինչ ենք մենք լսել այդ ձայնագրության մեջ։ Ինչ են ասում ընտանիքի անդամները, ինչը պիտի լսեր կիսաբաց լուսամուտները, մենք իմանանք դադարից հետո, հեռու մի գնացեք։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ Մեր 15 տարվա մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու վարկը։ Ինչպես նաև նոտարական բոլոր ծառայությունները կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք ձեր երազանքի տան դուռը։ Elevated Living Realty։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք երկրի TV Mag Talk Show-ի տաղավար, որտեղ մենք սկսել էինք քննարկել հարս ու տալ հարաբերությունները, որտեղ կա և սուտ, և ճշմարտություն, փորձում ենք պարզել իրականությունը որտեղ է։ Վերադառնալով, մինչև դադար ես ձեզ ասացի, որ տեսախցիկը շարունակում էր իր աշխատանքը ձեր սենյակից դուրս, տիկին Ռիփսիմե, մեր խոսափողը շարունակում էր գտնվել ձեր տանը, որտեղ դուք շփվում էիք երեխաների հետ։ Հիմա եկեք լսենք, ինչի մասին էր խոսքը գնում այդ ձայնագրության մեջ։ Ուշադրություն դեպի էկրան։ Մամա, դե ես չեմ ուզում։ Ակայլի, ախը չխոսացիր։ Չխոսայր, որ կես կխաղա։ Հետան ես ուտի մոս կոտոլ էր կպերը։ Հարգիր այդ կուսամուտը, էր շիկցան, կերես ամանը տրել ես ամը չեզ ասում ախար, կկոգը տրել ես չգիտե որտը։ Քուրի, այ Մամա, այդ են չեն մի։ Հատրան հասկացունի հերավուսությության գրխին։ Մամա, այդ են չեն ոտցնում այդի։ Հուսամոտները ծուստվեն, ոգոտ են ավ, որ ասվեր կերտոն տամուտ են այկան պեսավ։ Ամենոր իմ գործը հետա։ Պաստորեն, դուք ավելի խելացի գտնվեցիք, քան մեր նկարանող խումբը առանց զգուշացնելու ձեր տուն գալուց, դուք գիտեիք, որ մենք գալու էինք, մաքրել էիք տունը, դուք գիտեիք, որ մենք գալու էինք, մաքրել էիք տունը և սովորեցնում էիք երեխաներին, ինչպես իրենք դրսևորեն, իրենց մեր տեսախցիկի առաջ, ինչ ուզեն, ինչ չուզեն, ինչի մասին բողոքեն, լողացրել էիք երեխաներին, մաքրել էիք տներ։ Դրանից հետո նորից եմ լողացրել, դրանից հետո եկան 3-1 լողանում են երեխեքը։ Հիմա տեսնում եք իրավիճակը ինչպիսի է։ Այս հաղորդման հետ կապված ցանկացած մեկնաբանություն, որը կհնչի իմ հասցեին, իմ կոպիտ պահվածքի, կոպիտ վերաբերմունքի հետ կապված, ես շատ մեծ սիրով ընդունում եմ և կցանկանամ թող միշտ այսպես քարկոծվեմ, բայց կարողանամ ճշմարտությունը մարդկանց երեսին ասեմ այնպես, ինչպես ասել եմ առաջին հաղորդման առաջին ընթացքում, ինչպես կասեմ եւս մեկ անգամ։ Եվ ցավում եմ, որ այս կինը հիմա երկու կես է լինում իր եղբոր առողջությունը եւ նաեւ եղբոր կյանքը բրկելու համար։ Այսինքն մենք տեսնում ենք այս մարդկային ողբերգության մեջ ճիշտ ու սխալ
Այո, այդպես էլ կամ։ Այդպես էլ կամ։ Ամենևին։ Իկինարյան մարտի։ Ասում ես մի պարտակեք։ Մի պարտակեք, մի ոպե չկա, ամենիչ ասված է։ Ամենիչ ասված է, որ այս կողմերը բանապես մեր ապուրեն։ Ուղղակի բառը չեմ գտում այդ երախունը հալալ, որ չեր ուզում ենթարկվել մոր ասասների։ Ցավը գիտեք ինչ ունի։ Ասում են մարդկության դեպքերում։ Ինչի՞ մեջ մանկությունը դերևս չվերացել։ Պետք է հետևի երեխաների առողջության անվտանգությանը։ Այս մարդի պատկան մարմիններն արե։ Իքին արամյան 10 տարի նույն արտահայտությունն եք անում։ Քանի անգամ է դա կենսական բան ունեցել։ Արդյունավետություն չունի։ Հարևան գյուղապետարան անգամ ավականի գիտի։ Քանի անգամ ձեր ասածը։ Քանի հա բարձրացել է։ Քանի անգամ դալություն գտել։ Քանի անգամ դալի նպատակի ծառը։ Ձեր ասած բառը ընդհանրապես նպատակի ծառը։ Ես անկեղծ սպասում եմ։ Եթե դուք ասեք, ես մարդկացից ինչ որ բան պահանջեմ, անկեղծ սպասում եմ, որ ինչ որ մեկը կավարտի գորալը լսելու համար, նաև այնինչ ես ունեմ ձեզ ասելու։ Ընկերներ, այո, հարևաններն են խոսել, այո, համայնքն էլ է խոսել, բոլորն իրենց կարծիքն ասել են։ Հիմա Տիկին Արամյան, ես զարմանում եմ, անկեղ ձեր պատկերացումով միայն համայնքն է մեղավոր այն պահվածքի համար, որ այս ընտանիքում կա։ Եթե դուք ուզում եք ես նաև ոստիկանությունը իհարկե հիմա անվանակոչ եմ, միանշանակ։ Ո՞վ է թույլ տվել երեխաներին այդ դեպքում եւ ո՞վ է պարտավոր այդ երեխաների առողջապահությունն ու անվտանգությունն ապահովել։ Ներեղություն, եկեք լսենք մի հեռախոսազրույց, որը մենք ունեցել ենք Էդիկ Աֆյանի հետ, Արզնի համայնքի համայնքապետի տեղակալն է խոսել այս մասին։ Ուղղատ ապրում է խոսքի բնակարանը որտեղ վատ վիճակում, ամուսինը վատ առողջ, ամուսնի եղբայրը որ մահացել է, այն ժամանակ եմ գնացել եկել, մեկ էլ մեր աշխատողների հետ եք մենք գնացել եկել, համայնքապետարան գալիս, ապրում ենք որ երեխեքը հակեղտոտեր, բան տենց միշտ էլ մենք էլ ենք որդորում ենք գնտար գոնեն լողցրա մաքուր պահի, բան չեմ անում դրանք ինչ են իրարից ուզում, ինչ են անում, ես տալիմիսկի չեմ էլ ճանաչում, հնարավոր է կոտես բանը ճանաչեմ, բայց այնց չեմ հանդիպել, չեմ խոսած։ Սա այն հայլինա, որը որ դրված է այս ընտանիքի խնդիրների առաջ։ Սա մեղմ ասած սոցիալական ողբերգությունն է, որը որ տեսեք, Տիկին Ռիփսիմեն շատ ցավալի օրինակա ինչի։ Սոցիալական ինստիտուտների չգործելու։ Այս կինը մեծացել է մարդու նման չի դաստիարակվել, մարդու նման չեն վերաբերվել, ստա մարդու նման չեն վերաբերվում, առ այսօր ինչ ուզում եք ասել։ Բայց դա իրավունք տալիս է Տիկին Ռիփսիմեին շարունակել մարդու անմարդկային պայմաններում դասյարակել նույն իր երեխաներին։ Երբ որ հասարակությունը ճիշտ ասելով այսպես ընդամենը ասում է, ու իմ կարծիքով ոմանք իրենց են լավ զգում, հա, որ դու SSN-ես իրենց արժեքն են բարձրացնում, մարդուն ամբողջ կյանքում որպես մարդ չեն վերաբերվել դասյարակել, ստացել ենք ինչ սոցիալական հրեշ։ Եթե մենք մարդուն այդպես ենք մեծացնում, ձեր նշած օղակները, այլ օղակներ, հասարակությունը, ես եւ դուք եւ այլն, երբ որ մարդը մեծանում է ասոցիալ, նա չի դառնում մարդ արժեք, նա դառնում է սոցիալական հրեշի դեմ, ով պիտի պայքարի։ Ընկերներ, 5 եւ 4 տարեկան երեխաների մասին է խոսքը։ Տեսեք, մենք մաքրությունից գնում ենք մի շատ ավելի կարեւոր հարցի, փնտիությունը չի այստեղ խնդիրը։ Երեխաներն են խնդիրը, որ երեխաների համար է պետք պայքարել։ Երեխաներն են ապրում անհասկանալի պայմաններով, անհասկանալի կերպ օգտագործվում են մայրիկ ծնողի կողմից, եւ այդ մասին խոսում էին ոչ միայն նրա խոսքեր, այլ նաեւ մեր զրույց ունեցած հարևանների հետ։ Խնդրում եմ, եկեք տեսնենք ինչ էին նրանք պատմում։ Դուք անցած թողարկման անընդհատ ասում էիք՝ «Բերեք հարևաններիս, բերեք հարևաններիս», նրանք կասեն։ Լսեք ինչ էին ասում։ Ընդհանուր իրանք իրազմոտ սոսկալի վիճակ, չեն աշխատում մարդի, խնդի է, էլի դա, ասենք։ Հա, շատ։ Հա, որ ասենք, ես իրազ տա մեջ հաշեմ ունի, սուր չեմ խմի, ասենք, էլ կարգ է, էլ։ Ուտի չի գենան էլ չի, էլ էլ ու մենա, էլի որ, չի արվում ուշտում բան, չի նայնում, կեղտոտ ապում, ու չի տենցա։ Եվ հարցնես, կասին որ է լողացր, բայց ծիտերը խոճես կարաբադը, որտեղ որից խոտա գալի ասենք ծեխոտա, միշտ մարդները ծեխո, կեղտոտ, ամա որ
իմիջանոց իրավությունը ես տալու միշտ իրավիս կողանում եմ, տանում եմ։ Դրանց հետո չգիտես ինչի տալը որոշել է, որ պիտի գա Ալեքսեյ տեղը նստի, հարսին է որոշել է դուրս հանի։ Այդ մահանա իբր փնթի է, բայց դրեցիք ինքը լավ աղջիկ է, իմ ասենք հա ձեր միշտ ցեխոտ մորդները, միշտ, այտենց ցեխոտ կարը հենես տենաս տմերվակեսին, թե դրոր կայնաց այնքը տեղ չի կայնում, թե աստիճաններ կա է, միաստում ուղները ծաղաջ։ Տմերվակեսին էտ է եղեքը գվելն էին, այտենց թե դրոր կկայնին էտ է, Պուջուրներին գիտեմ Ռամանը վարում համարակ ծեցում, հնանց աստայի ծեցում էր փոքր են հնետին հեկը, ամանը աղջ լվանալու համար ծեցում էր հեկին ու շատ պիս։ Տիկին Աուրա, սենյակից խոսեցիք, մաքրությունից խոսեցիք, ասեմ, որ տիկին Ռիպսիմեն ինչքան էլ կոծկեր ընդեղ պայման չկար, որ մեզ մաքուր ցույց տար կամ ցույց չտար, բայց դուք տեսաք, որ ամենա ձեր կարևորի կողք ավելի կարևոր մի բան կար, երեխաները, չնայած դուք հորաքույրն եք, եկեք իսկապես ձեզ որևէ կերպ չծանրաբեռնենք, իսկ դուք տիկին Ռիպսիմե, այսքան բան լսեցիք, ու ձեր իրական պատկերը միկրոֆոնով էլ չէ, երեխաներին տեսակ ոնց եք վիրավորում, մարդիկ գիտեն, ես զարմացած չեմ, բայց ես շատ կզարմանամ, որ այս ամենից հետո ինչ-որ մի բան փոխվի, իսկ ես կուզենամ զարմանալ։ Տիկին Մերավյան, ես զարմացած եմ ու իրականում շատ զարմացած եմ, որ բոլորը շրջապատում գիտեն այդ մասին ու երեխաները շարունակում են բռնակալ մոր կողքին լինել, օգտագործվելով։ Եվ եթե բոլորը դա գիտեն, ինչու ոչ ոք, այդ թվում իհարկե պատկան մարմինները 7 տարվա ընթացքում, 7 տարվա օրվա չէ, որևէ գործողություն չեն ձեռնարկել։ Ինչքան ուզում են փնթի լինեն, ինչ ուզում են անել, ինչ ուզում են իրենց վրա քսել, երեխաներին իրավունք չունեն թողնելու այդ պայմաններին։ Այստեղ մենք բոլորից կարող ենք դժգոհել, բայց թե ինչ պետք է արվի, միանշանակ է, որ երեխաներին արդեն անհրաժեշտությունը կա անջատել ծնողների, ծնողական իրավունքների զրկելու խնդիրը արդեն հեռավոր ապագայում տեսնում եմ, հեռավոր ապագայում նկատի ունեմ որպես պրոցեսուալ գործընթաց։ Դա ամենահեշտ ճանապարհն է։ Ինչ վերաբերում է տիկնոջը, տիկին, ես հասկանում եմ, որ թշվառությունը դաժանբան է եւ իր հետեւից բերում է մարդկային պատկերի վերացում, երբ մեկը դաժանանում է, բայց կան մարդկանց կերպարներ, որոնք որ այդ թշվառության մեջից գնում են դեպի վերև, կամային հատկություններ են դրսևորում։ Մեզ շատ հեշտ է այստեղ նստել ու ձեզ քննադատել, թե այսպես պետք է անեք, այնպես պետք է անեք, ձեր պայմաններում չգիտեմ որ մեկս ոնց մեզ կդրսևորենք եւ արդյոք կարող է եւ պատահի անմարդկային այդ պայմանները ունեն իրենց բացասական ազդեցությունը եւ ձեր կերպարի եւ ձեր վարքի։ Վերջիվերջո ես տեսնում եմ իմ դեմ նստած 34 տարեկան տիկնոջ, որ կարող է ասեի, աղջիկա, դուք միանշանակ եթե հոգատարություն ունենայիք, խնամված լինեիք, ձեր հանդեպ տեսնեիք վերաբերմունք, գուցե եւ դուք էլ այլ կերպ դրսևորվեիք ձեր երեխաների։ Ցախ են տվել սովորականությանը, դնում եմ ուսիս, ասես ցանկը բերում եմ։ Ամենակարևոր բանը, որ բոլորն ասացին, որ դուք աշխատասեր եք, բոլորն ասացին, որ դուք այդ տանը անում եք ամեն ինչ, բայց դա չի նշանակում, որ այդ ամեն ինչի շրջանակներում դուք իրավունք ունեք նույնքերպ վարվելու այդ երեխաների հետ։ Երեխաներ, ովքեր անօգտ են, ասում եմ, մամա, մենք չենք ուզում դա այդ, որպեսզի ձեր երեխաների թողեք։ Խնդրում եմ, առնվազն մենք լսեցինք, ինչ էիք դուք ասում այդ երեխաներին։ Եվ այսօրվա վիճակում կամ օգտագործում նրան։ Տեսեք, ես եկել եմ այս ստուդիա մոտոցիկլետով, դուրս եմ եկել եւ սրբել եմ իմ կոշիկները։ Դուք մտել եք, կին եք, ձեր կոշիկները սրբելու մասին չեք մտածել։ Դա երևի թե ես ձեզ չեմ ուզում մեղադրեմ դրա մեջ, երևի թե նրա համար է, որ չկա այն մեկը, որը որ սենց ուշադրությունով նայելու կլիներ։ Դե դա տան պայմանները նշանակություն ունեին։ Խնդրում եմ, տան հանեք այդ գաղափարը, որ եթե տանը պայմաններ չկան, կարելի լինել փնթի։ Կապ չունի, մենք տեսել ենք աղքատ տներ, որտեղ մաքրությունը։ Երեկոնան է Մոցարտ են լսում։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես ենք մենք պատկերացնում մարդկանցից վեհ գործողություններ, երբ նրանք գտնվում են հատակում։
տիկին արանը ես այս հատակին պետք է օգնել, պետք է նյութապես աջակցել։ Վերգործողությունը պարզապես հրաշալի է այս իրավիճակը, ես սրտացավության համար բոլորիցս շատ շնորհակալ եմ, բայց ընդամենը մի բան, հա, եկեք գունավոր ակնոցներով չնայենք իրավիճակին եւ հասկանանք եւ խորհուրդ տանք նաեւ ընդհանրապես տիկին, հետայսու տիկին ռիպսիկներին, որ եթե դուք գալիս եք այստեղ եւ թեկուզ ձեր վերջին օգնությունը որ պետք է այստեղ եք ակնկալում, գոնե այստեղ մի հարամարեք ու մի խափեք, մի ստեք, առաջինը ձեր մտավոր ուժը անկախ որևիցե բանից ստեղ պետք է նախ ուտելիք, երկրորդը դեղ, երրորդը նոր այն դաստիրակություն, այն մնացած ես համաձայն եմ, ոչ միայն համաձայն եմ, արդեն հասցրել ենք առաջին թողարկումից հետո հիմնադրամի միջոցներով դա անել, բայց իմ համար մի ական ցղոցող հերթական փաստն էր, որ ձեր տանից օգնությունները դուք գալիս տանում եք։ Ինչ եմ ստանում։ Տանում եք, չգիտեմ ինչ եք ստանում դրա արդյունքում։ Ինչ կան, դե ինչ տանեմ։ Բացի եթե ես ինքս չբերեմ, ես իրանցը չկերագրեմ, ես իրանցը չօգնեմ, ինչ պետք է ես դեղի ստանեմ։ Ինչ կան, դե ինչ տանեմ։ Երեքի առաջ օրը ես գնացել եմ մեր իմ տնից, ինչ որ կա իմ աղբորս համար, իմ մորս համար, տարեմ ու իմ աղբերես։ Մեծ ավյունով եք խոսում եղբոր մասին, որ ես ուղղակի նախանձում եմ, կուզեի տենց քույրիկ ունենալ։ Նույն ավյունով չեք խոսում այդ երեխաների մասին, է։ Երեխաների մասին։ Երեխաների մասին չեք պայքարում, երեխաների համար դա չեք տալիս այս կռիվը։ Դե ես ասում եմ, ինչի համար։ Որոնք գործիք են իր ծնողի ձեռքում։ Ես ինչի համար ասում եմ, Արսեն ջան, առաջ երթինը դու, հետո քո երեխեքը, եթե դու ոտիկան ես, երեխեքիդ գլխիդ ելնես, ամեն ինչ նորմալ կլինի, իմ աղբերս ձերիցս այդում է։ Մի հատ ունեմ, չունեմ, մի հատ աղբեր ունեմ, կյանքս կտամ իրան համար, բայց իրականիք իրան չի հասկանում, իրան ինքը դնում է իր սենյակը, գնում է գլխը դնում, գնում է իր մարդը, չգիտի ինչ կերավ, ինչ կերավ, ինչ արեց, այդ երեխեքը սաղոլ, առավոտվանից մինչև գիշերվա կեսը իր հոր կողքն են ելնում։ Մենք հասկանում ենք, չէ, որ մեր հանդիպումը ընդհանրապես կարմիր լույս է այն մարդկանց համար, ովքեր ունեն պատասխանատվություն այս ընտանիքի վերաբերյալ յուրաքանչյուր կողմից, դա լինեն հարևանները, դա լինեն բարեկամները եւ գլխավորապես այն մարդիկ, ովքեր պատասխանատու են։ Երբ որ ես ասում եմ բարեգործություն անելը շատ խնդիրներ է առաջացնում, ես սրա մասին եմ խոսում։ Երբ որ պարոն Մկրճյան դուք ասում եք, որ պետք է այստեղ սնունդ եւ դեղորայք, շատ դեպքերում սնունդն ու դեղորայքը խանգարում է մարդկանց տեսնելու այն խնդիրները, որոնք նրանք ունեն։ Եթե ձեր առաջ չեն դնում պայմաններ, որից հետո միայն ձեզ կառաջարկվի այդ օգնությունը, օգնությունը ինչպես կգա, աննպատակ ինչպես կօգտագործվի, առանց արդյունք տալու էլ կվերջանա։ Սրա մասին է խոսքը։ Ու ձեր նման ընտանիքներին օգնելը, այո, մենք համարում ենք մեր հանրային պատասխանատվությունը, բայց միևնույն ժամանակ այդ օգնությամբ չէ, որ ձեզ պետք է օգնել։ Ձեր դեպքում պետք է կիրառել հստակ ու շատ խիստ մեթոդներ։ Ցավոք սրտի, մենք այդ գործիքակազմը չունենք։ Ունեցողներ, օգտագործեք։ Այսօրվա համար այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։